Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը հրապարակել է վիճակագրություն Գարեգին II ամենայն հայոց հայրապետի գահակալության քառորդդարյա շրջանում տեղի ունեցած կարգալուծությունների մասին։ Տվյալների հրապարակմանը առիթ է հանդիսացել հանրության և լրատվամիջոցների հետաքրքրությունը հարցի նկատմամբ։ Բացի այդ, Մայր Աթոռը մտահոգիչ է նկատել, որ շրջանառվում են չճշտված և անստույգ տվյալներ։ Հրապարակված տվյալների համաձայն, շուրջ 26 տարում կարգալույծ է հռչակվել 101 հոգևորական։ Պատճառները տարբեր են։ Ոմանք հոգևոր ասպարեզից ինքնակամ են հեռացել, չկարողանալով կրել եկեղեցականի ծանր բեռը։ Ոմանք չեն արդարացրել իրենց հոգևոր պետերի հույսերը։ Ըստ վիճակագրության, փաստացի 38 հոգևորական ասպարեզը թողել է իր դիմումի համաձայն, 27-ը ինքնակամ լքել է ծառայության վայրը։ 15-ը կարգալույծ է արվել թեմակալ առաջնորդների ներկայացրած միջնորդագրերի հիման վրա և 21-ը ուղղակիորեն Վեհափառ Հայրապետի կողմից։ Բացի այդ, 2011 թվականին Նորին Սրբության նախաձեռնությամբ ու տնօրինությամբ ստեղծվել է պարգևների շնորհման և կարգապահական հարցերի հանձնախումբ, որը քննում է հոգևորականների հետ առնչված նմանատիպ հարցերը։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը նաև հրապարակել է Հայոց Հայրապետի գահակալության 26 տարիների ընթացքում ձեռնադրված հոգևորականների թիվը, որը աննախադեպ մեծ է։ Նորին Սրբության տնօրինությամբ ձեռնադրված 491 հոգևորական է այսօր ծառայում Հայաստանի և Սփյուռքի թեմերում։ Հայոց եկեղեցում ամեն տարի պարտադիր ձեռնադրություն է տեղի ունենում։ Այդպես է եկեղեցին հարստանում նոր սպասավորներով և այդպես է շարունակվում հայ եկեղեցու ծեսը և դարավոր ընթացքը։ Ձեռնադրությամբ հոգևոր ճանապարհ են սկսում դպիրներ, սարկավագներ, աբեղաներ, վարդապետներ և եպիսկոպոսներ։ Այս հարցը Վեհափառ Հայրապետի հատուկ ուշադրության ներքո է։ Նախորդ գրեթե մեկ դարում, հատկապես խորհրդային անաստվածության շրջանում, ոչ միայն եկեղեցիներ ու վանքեր են փակվել կամ խոնարհվել, այլև եկեղեցին զրկվել էր հոգևոր դասից։ Տասնամյակներով փակ էր հոգևորական պատրաստող Գևորգյան հոգևոր ճեմարանը, դատապարտելի էր եկեղեցական ասպարեզ մտնելը։ Նորին Սրբությունն ինքն այն հազվագյուտ մարդկանցից է, որոնք հալոցքի շրջանին հաջորդած ժամանակում խիզախորեն հոգևոր ուղին ընտրեցին։ Հայաստանի անկախությունը վերացրեց այդ արգելքը, սակայն տարիներ պահանջվեցին հոգևոր կրթարանները վերականգնելու համար։ Դրանում անժխտելի է Գարեգին II ամենայն հայոց հայրապետի դերը, որի շնորհիվ հարյուրավոր եկեղեցականներ կրկին ծառայում են եկեղեցուն ու ժողովրդին։